Եկեղեցուն դիմելը դուք ասում եք հեղինակազրկում, հա։ Իսկ արդյոք այդ կասկածը, որը չի հերքվում ոչ մի ձև, չի հեղինակազրկում, պարոն Վանեցյան։ Փաստորեն, պարոն Վանեցյան, սրանք 40 անգամ, 20 անգամ բացատրելն էլ կարող է օգուտ չի տալի։ Պիտի 40 անգամ բացատրենք։ Այդ 40 անգամ բացատրելու անունն էլ դնենք Պետրոսի քառսունք։ Պետրոսի մի բան բացատրելը կոչվում է 40 անգամից, կոչվում է Պետրոսի քառսունք։ Մի հատ էլ հոգևորական կանչենք, ինչ հոգևորական կուզես գա, Պետրոս ջան։ Կուսակրոն ըլի, թե սովորական, թե կուսակրոն ըլի ուխտը խախտած ըլնի, ոնց ա քեզ պետք, ախպեր։ Չնայած որ կուսակրոնը ուխտը խախտած չլի, դու ագին հյուրեր չէիր ունենա, ասեմ քեզ իմացի։ Հիմա ասենք թե որ ինչ ձևի հոգևորական ես ուզում, որ գա քեզ մի հատ Պետրոսի քառսունք անենք։ Քառսուն, չէ, նկատի ունեմ 40 անգամից բացատրենք, էլ։